Նաև խորհրդարանի ղեկավարությունը հիմնական սադրող այդպիսի դրսևորումների սադրող անձիկ է։ Ես որ նայում եմ, օրինակ Ալեն Սիմոնյանը ինքը չի հասկացել, որ ինքը խորհրդարանի խոսնակն է, այլ ոչ թե խորհրդարանի տնօրենն է։ Իսկապես չի հասկացել, որովհետև իրենք իրենց պահում են, որ այդ վերևը նստում են, իրենց թվում է, թե ինքը դիրեկտոր է։ Խորհրդարանի խոսնակի վարպետությունը նա է, որ ինքը կարողանա բոլոր քաղաքական միավորների հետ լեզու գտնել։ Ինքը այդ կոպիտ ասած այդ բլիժնի բոյի մեջ ինքը չպիտի մտնի։ Վերջը մենք քանի խոսնակ ենք ունեցել մեր խորհրդարանում, ով է իրեն այսպես պահել։ Ամեն մի ելույթից հետո ինչ որ մեկնաբանություններ են անում, մեդան են ընկնում, որովհետև ենթադրում են, որ Նիկոլ Փաշինյանը հետևում է եւ հանկարծ կարող է SMS ուղարկի, ասի այ ուսապարկ գործը տարա, դու տեղ վեր ես ընկել ինչի համար։ Պրոբլեմը սրա մեջ է, եթե խորհրդարանի այն բանի նստած վերև նստած մարդիկ իրենք հենց այդ ֆունկցիան պետք է կատարեն։ Պատասխանելու հարց կա, այո, падգամավորներից յուրաքանչյուրը կարա գնա ամբիոնին, պատասխանի ելույթ ունենա եւ այլն, բայց երբ որ խոսնակն է դառնում հիմնական սադրողը, սա պրոբլեմ է, սա նշանակում է, որ խորհրդարանը անընդհատ բախվելու է նման իրավիճակների հետ։ Դիրեկտոր չեք դուք, ու խոսնակ եք խորհրդարանի։